Մենք ձեր կյանքը կդարձնենք ավելի գունեղ ու գեղեցիկ։ Մերի փուչիկներ։ Եթերից աշխարհին, քանի որ ես համոզված եմ, մեր հաղորդաշարը դիտում են, սիրում են և սպասում են։ Դրա մասին են վկայում բազմաթիվ նամակները, որոնք մեկ շաբաթ շարունակ հասնում էին ինձ աշխարհի տարբեր ծայրերից։ Հրաշալի յոթնյակը, ինչպես միշտ, պատրաստել է ձեզ համար տարբեր անակնկալներ, և այս անգամ հրաշալի յոթնյակը ունի ևս մեկ աննախադեպ տոն, երկաթե Yeah!
զարմացաք, դեռ շատ եք զարմանալու։ Եվ ես հիմա կբացատրեմ, թե ինչ է նշանակում երկաթտեսիլ, բայց մինչ այդ ես կներկայացնեմ մեր այսօրվա երկաթտեսիլի մասնակիցներին, եւ այսպես։ Բայց մենք հրավիրում խենթություն խմբի խենթուկներին, համեցեք։ Ինչ սուրպրիզ, մեզ մոտ է գալիս սուրպրիզը։ Եվ այսպես աստիկներ, համեցեք։ Եվ այսպես մի փոքրիկ հանելուկ, ինչը ունի 7 գույն և հայտնվում է երկնքում։ Այո, իհարկե, բեմ ենք հրավիրում ծիածանին։ Ժպտում ենք բոլորը, սմայլ։ Միլեն Գևորքյան, Միլի Միսկարյան, իսկ հիմա գալիս է Մերի Քոչարյանը։ Դու արդեն համոզել ես քո մայրիկին, որ ամեն տեղ գնաս քո ընկերների հետ։ Այո, դե շատ լավ է, համեցիր։ Գալիս է Էլեն Բունյացյանը և մանկական ֆիլհարմոնիայի բենդը։ Կարեն Օհանյան, Գայանե Ղազարյան, Նինելա Ճամբարա քաղաքից մեզ նույնպես հյուրեն եկել, Նինելա, և Մանե, երկավազքը արդեն հասել է երկաթտեսիլ, և իհարկե իմ շատ սիրելի Մաշա Ենոքյան։ Իսկ հիմա կարող ենք սկսել մեր երկաթտեսիլը, բայց քանի որ յուրաքանչյուր մրցույթ ունի իր կանոնները և պայմանները, մեր երկաթտեսիլը նույնպես ունի իր կանոնները և պայմանները։ Եվ այսպես առաջին կանոնը այն է, որ փոքրիկ մեր արտիստները կամ խմբերը կամ երգիչները, երբ որ ներկայացնեն իրենց ուրախ երգերը, մենք կտանք մեր քվեարկողներին 10 րոպե ժամանակ, որից հետո, երբ որ ավարտվի քվեարկությունը, ամեն մի մարզից իմ հասակակիցներից մեկը իր մարզի արդյունքները կներկայացնի։ Ի դեպ, քվեարկության համար դուք կարող եք ուղարկել հաղորդագրություն հետևյալ համարին։ Ի դեպ, ասեմ, որ հաղորդագրություն ուղարկելը բացարձակ անվճար է։ Եվ երբ որ ավարտվի քվեարկությունը, ինչպես արդեն ասացի, իմ հասակակիցները կներկայացնեն իրենց մարզի արդյունքները, և վերջում մենք կիմանանք մեր այսօրվա երկաթտեսիլի հաղթողի անունը։ Վերջ, կարծես թե ամեն ինչ պատմեցի մեր երկաթտեսիլից։ Եվ այսպես մենք կարող ենք սկսել մեր երկաթտեսիլի վիճակահանությունը, Էմուլիկ ստուդիո։ Եվ այսպես բեմ ենք հրավիրում խենթություն խմբին, համեցեք, նտրեք ինչ-որ մի ձմեն մարդու։ 14, և դուք ելույթ եք ունենալու 14 համարի ներքո։ Դե դարձես որպես հուշանվել։ Իսկ հիմա բեմ ենք հրավիրում Սմայլ խմբին, համեցեք, նտրեք ինչ-որ մի ձմեն մարդու։ Դուք ելույթ եք ունենալու 3-րդ համարի ներքո։ Ծափարություններ։ Համեցեք, բեմ ենք հրավիրում Սթայլ խմբին, համեցիր, ընտրիր, և դու ելույթ ես ունենալու 13 համարի ներքո։ Ծափարություններ։ Ինձ թվում է 13 համարը այս անգամ քեզ հաջողություն կբերի։ Իսկ հիմա Մաշա Ենոքյան, համեցիր, ընտրիր, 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 և այսպես ունենալու 7-րդ համարի ներքո։ Ծափարություններ։ Իսկ հիմա մեր շատ սիրելի և շատ գեղեցիկ ծիածան, համեցիր, վերցնեմ է մարդուկ ես նախընտրում, 8-րդ համարի ներքո։ Դու ելույթ կունենաս Մաշա Ենոքյանից հետո։ Իսկ հիմա Կարեն Օհանյան,
կնտրիր։ 15-րդ համարի ներքո։ Իսկ հիմա ստրիկներ։ Ես զարդարված եմ, շատ գեղեցիկ աստղեր։ Ընկերներ կունենաք 9-րդ համարի ներքո։ Համեցեք, իսկ հիմա Մերի Քոչարյան։ Մայրիկիդ ցույց տաս, որ միշտ ընկերների հետ ժամանակը լավ է անցնում։ Շարարդ համարի ներքո։ Շնորհավորում եմ, իսկ հիմա համեցիր։ Ջուրի, դե ընտրի ինչ կլինի ձեր մարդու։ Եվ Ջուրին 12-րդ համարը հաջողվեց։ Միլի Միսկարյան։ Դե շատ լավ է, դու ելույթ կունենաս 5-րդ համարի ներքո։ Դենե գազարեմ։ Դենտրի։ Դու ելույթ կունենաս 10-րդ համարի ներքո։ Սա կլորդիվ է այնպես, որ ինձ թվում է քեզ հաջողություն կբերի։ Նինելա ճամ վարակ քաղաքի։ Վեցը երևի։ 6-րդ համարի ներքո, ինձ թվում է, որ ճամբարակում, երբ որ դու պատրաստ ես ձնե մարդով, կդնես նրա կողքը որպես ձագուկ։ Դե, ո՞նց իր մանը։ Եվ վերջին մասնակիցը Միլեն Գևորգյան, համեցիր։ Համեցեք եմ ընտրեք ծնեմ արդում։ Ո, դուք ելույթ կունենաք առաջին համարի ներքո։ Շնորհավորում եմ, դա հաջող ակտիվ է, թե կուզ մի փոքր խուզում է, բայց ոչ ինչ։ Դե, մի ծնեմ արդուք մնաց, բայց դա էլ ինձ, լավ, իսկ հիմա սկսենք մեր երգատեսիլը, իսկ ես գնամ իմ ծնեմ արդուքի հետ վայելելու այս տոնը։ Ես գիտեմ գաղտնիքը լավ տրամադրության, ոնց դարձնել պարզ օրը
Մինչպեր մասնակիցները պատրաստվում են իրենց ելույթներին, մեզ են դիմավորում տարբեր մրցույթներին մասնակցած և մրցանակներ շահած մեր հասակակիցները։ Եվ այսպես դիմավորեք հանրային ռադիո ընկերության Արևիկ անսամբլի երգիչ երգչուհիներին։ Խնդրեմ։
կհայացնեմ մեր այսօրվա հյուրերին։ Դալիթա, Էլինա Չելակյան, Տաթև Ենգիբարյան եւ Կոմպաս Բենդ։ Իդեպ ասեմ, որ Կոմպաս Բենդ այսօրվա մեր աննաչար ժյուրիների անդամներից է։ Ձեզ սկսենք ելույթները, կընտրեմ։ Тебя.
сердце не опускает. Останься, я знаю.